Մարտի 1-ի գործով որպես ՎԿ հարցաքննվել է նախին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, իսկ այդ նույն ժամանակահատվածում պաշտոնավարած ոստիկանապետ Հայկ Հարությունյանի ինքնասպանության պատճառների վերաբերյալ վարկածները կարող են հաշվի առնվել Մարտի 1-ի գործի քննության ընթացքում։ Գլխավոր դատախազի պնդմամբ յուրաքանչյուր դետալ հաշվի է առնվում այս գործում։ Մարտի 1-ի գործի քննությունը շատ ակտիվ իրականացվում է, դուք գիտեք, իսկ յուրաքանչյուր դետալ էլ չեմ ասում այսպիսի կարևոր իրադարձություն, իր առանցքային նշանակությունն է ունենալու որոշակի վարկածների ընտրության եւ այդ վարկածներով որոշակի ուղղությամբ քննությունը խորացնելու համար։ Մարտի 1-ի գործի շրջանակներում դատախազը անդրադարձավ նաեւ Գեղան Պետրոսյանի ազատ արձակմանը, ով հանդիսանում է բուն սպանությունների, մասնավորապես Զաքար Հովանիսյանի սպանության միակ կասկածյալը։ Շղթան բացահայտվելու ուղղությամբ քայլեր են իրականացվում, ձեռք էին բերվել փաստական տվյալներ, այո, ես եւս մեկ անգամ եմ վերահաստատում, որոնք բավարար էին դատավարական այնպիսի որոշում կայացնելու մասին, համար որպիսի կայացվեց։ Բայց հետագա քննության ընթացքում ձեռք բերվեցին այնպիսի տվյալներ, որոնց պայմաններում կալանքը որպես կապանմաջ միջոց ընտրելու հիմքերը բացակայում էին։ Հայկ Հարությունյանը հրավիրվելու էր դատարան ցուցմունք տալու, հարցեր էին հնչելու դատախազների պաշտպանների դատարանի կողմից, նշեց Արթուր Դավթյանը։ Նա նաև պատվեր համարեց մամուլի հայտնի հրապարակումները, թե Հայկ Հարությունյանի նկատմամբ Մարտի 1-ի գործով ճնշումներ գործադրողներից մեկն էլ ինքն է եղել։ Ինձ ճանաչող ցանկացած մեկը գիտի, որ դա անհնար է, իսկ գլխավոր դատախազի պաշտոնը և իրավական և բարոյական առումով այդպիսի բան թույլ չի տալիս։ Երկու դատավորի նկատմամբ հարուցվել են կարգապահական վարույթներ, այս մասին արդեն հայտնում է արդարադատության նախարարը, միևնույն ժամանակ նշում, դատական համակարգի խնդիրները փոքրինչ ուռճացված են ներկայացվում։ Մի մոտ այնպիսի տպավորություն է, որ կա մոտեցում, որ կարծես թե ամենավատ համակարգը դատականն է, դա ամենակոռումպացվածն է, այնտեղ չգիտեմ, շատ վատ մարդիկ են հավաքված, որոնք մտածում են ինչ անեն, որ կոռուպցիան շարունակեն, ես ուզում եմ ցրեմ ուղղակի այդ կասկածները կամ այդ տպավորությունը, եթե այդպեսին կա, դատական համակարգը ունի նույնքան խնդիր եւ նույնքան խնդրեմներ, որքան ունեն այլ պետական մարմինները։ Միջոցառման ավարտից հետո լրագրողների հարցերից խուսափել չկարողացավ նաեւ ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Արամ Հակոբյանը։ Նրա կարծիքով իր նախկին հրամանատար Արթուր Վանեցյանի նկատմամբ քրեական գործ չի հարուցվի։ Հակոբյանը անդրադարձավ նաեւ Վանեցյանի մասին վարչապետի սուր հայտարարություններին։ Պարոն Վանեցյանի վարկ կոշտ բար չի ասել։ Պարոն Վանեցյանի վարկը ընդունելի է ձեզ համար, պարոն։ Ընդունելի չէ՞ պարոն Վանեցյանի վարկը։ Ես չեմ անում ինչ վարկ։ Հայտարարություն է։ Հակոբյանը վստահեցրեց ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները պատվի խնդիր չունեն։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։